Կներեք, որ այս պատմությունը պատմեմ, հիմա արա, բայց ես չէի կարող մեջս էր մտածել։ Հայր, հո մեկը չի գանձս, դու տե եղել ես, հիմա ինչ չէ։ Հորս արև գորոնես, գորոնա, ես վատ բաներ եմ հասկացում։ Հայր, հո չի տրում մեկը, արեն որ սաղ աերոպորտը ֆռում ա, նայում ա, չի ջոգում ինչա կատարվում։ Արա երդվում եմ, հիմա ես նստած եմ, չեմ հավատում ականջներիս, ասում եմ կարող է ինձ թվացել ա։ Կարող է ինձ թվացել ա, հոլյուցինացիաներ ա մոտս, ինձ թվացել ա։ Արա մեկ է նստած եմ էլի հեռացից մեջ, Զառան ա գալի, ուժը եկել ա Զառան, մոռացել եմ Զառային պատմեմ ինչ ա էլի։ Արա մեկ է էլի հենց դուզ մեր դեմից, մեկը հո էլի չի տռում, արա հայր տռելը ո՞րն է, այս է ձայնով, արա Զառան ասես եմ, արա արա ասեմ հորս արա փաստորեն ինձ չի թվաց։ Արա հիմա սաղ էս պակիստանցիք, հնդիկներ, սաղս իրար դեմքի ենք այսենց նայում, ուզում ենք ջոգենք որ մեկը սա։ Ուզում ենք ջոգենք որ մեկը սա։ Չինացին իր կայֆին այսենց թե չափազանցնում եմ ամոթ ինձ։ Հորս ամ այս դիրքով նստած ա, այս դիրքով։ Արա մեկ է Զառան ասում է Հարութ, հələ նկարի ջոգենք ով ա։ Արա հայր հենց կամերան Telegram միացնում եմ։ Մեկ է հորս ա որ չեմ ջոգում, այս շար, այս հենց անում մի հատ։ Արա հորս ծարև։ Արա հիմա աթոռի վրից այսպես խնդալով ընկնում եմ, Զառան վատացել ա ընդե, որ այս պակիստանցիք սաղ վատացել են ընդե։ Արա այս հորս ա նկարում եմ, ուզում եմ Telegram-ը սկսեմ։ Հորս ա ուզում եմ Telegram-ը սկսեմ, մեկ է ջոգում եմ, այսի այսենց ինձ ա ֆիքսե։ Այսենց ինձ ա ֆիքսե։